Իսկ ինչու ծառայողական համազգեստով չեք իրականացնում ձեր ծառայությունը? Սպանության դեպքի վարժիչը ինչին դեր չեն քարտում ինչու։ Պարոն Կարապետյան, ինչու ծառայողական համազգեստով չեք դուք? Ինչի համար? Հա, այսինքն աշխատանքների մեջ համատնում։ Ես ուզում եմ գրել, որ քուլատրը չի դարձած ծառայողներ փողոց անցնում, ինչպես է դինարկում այս ծառայությունը։ Ճիշտ ասմականը ոչ ճապակել են ցուցարարներին, ինչ չեն տալիս անցնել այս Պերմիակովին բռնել, եթե դեպի կարողանում են համարժեք գործողություններ իրականացնել։ Չեմ առնում։ Կապ, դա ոստիկանության գործողությունը վերագրողներ։ Գործը մենականում է եղել, ես Երևանի ոստիկանության։ Հա, այսինքն այստեղ մենակ կարող եք իրավիճակը բոլոր մեկնաբանությունը։ Ձեր կարծիքն եմ ուզում հարցնեմ։ Ես կարծում եմ, իմ մեջ որպես անձնական կհայտնեմ։ Հայտնեցեք։ Այսինքն ձեր կարծիքը տարբերվում է ոստիկանապետի կարծիքից։ Հայտնելա ոստիկանության կարծիքը։ Հա, բոլորին։ Բա նաև ձեր անձնական անձնային իմ անձնական կարծիքը։ Այսինքն թողնածն այս մայր բանը։ Որ որ մեջ մեջ բերեք։ Մի հատ մեջ բերեք էլի։ Հայ, վայ։ Պարոն Կարապետյան, բոլորիս լավ, ինչի՞ Բա ինչի՞ չասեցիք։ Ինչո՞ւ չեք Պարոն Կարապետյանի բանը ասում, գաշխող եք ասում։ Դուք ձեր գործ արեք, ոչ թե ինչու բանը, դուք խորհուրդ եք տալիս։ Դուք ձեր գործը արեք, պրովոկացիաներով աշխատանք չեն անում։ Սայն է մտնում մեր աշխատանքի մեջ։ Ո՞վ է պրովոկացիա անում, եք մեղադրում։ Ես բաները ինչու հարցը ինչի այն կտանից չեն պատասխանել, արեք դուք ես բանը։ Եկեք ավարտենք, էլի, կազմակերպչական աշխատանքն է, դրա համար վարչության պետք է ստեղծի։ Իսկ կարելի է դրա ձեր հարցը